mănăstiri. Ինչ որ բան է եղել։ Այն ինչ կատարվեց, դա քիչ էր։ Ես քեզանից նման բան չէի սպասում։ Պապ, բայց ես… Հիմա ինչ էլ ասես, քեզ չի արդարացնի։ Վերջերս շատ ագրեսիվ ես դարձել, անհանդուրժող։ Հասկացա, հիասթափված ես, սիրածը տղայի հետ վիճել ես։ Բայց դա չի նշանակում, որ քեզ սիրող նվիրված մարդկանց պետք է վիրավորես։ Պապ, բայց ես… Դու այսօր ոնց էիր նայում Գալստյանի երեսին։ Մի քանի օր առաջ ասում էր, որ նա քեզ համար ոչ միայն դասղեկա, ուսուցչուհի, այլ ավելին։ Էնպես համապատվեցել ու խեղճ աղջիկը արդյունքն աչքերին գնաց մեր տանից։ Խեղճ աղջիկը, ինչ էլ խեղճ ես գտել, պապ, այդ թող ինքը ամաչի, ես վատ զգալու բան չունեմ։ Ինքը ոչ մի վատ բան չէր արել։ Բա ինչի է եկել մեր տուն, դա վատ բան չի։ Փողոցում պատահաբար հանդիպեցի, հրավիրեցի։ Ինքն էլ առիթը բաց չթողեց, չէ։ Ինչ առիթ, ինչ ես խոսում։ Ոչ մի բան, պապ, ոչ մի բան չի եղել, չէ։ Եկել էր մեր տուն, ուղակի ձեռքը տեր շոյում։ Միգուցե արդեն հասցրել էինք համբուրվել, գրկախառնվել։ Արիը չհամարձակվես։ Ես ուղակի խնդրում եմ, որ ընկեր Գալստյանին էլ մեր տուն չկանչես։ Ես ուղակի չեմ ուզում։ Սա իմ տունն է, ում ուզեմ կհրավիրեմ, պարզա։ Գիտեմ, ուղակի ընկեր Գալստյանին մի հրավիրի ու վերջում ուզում ես հրավիրի։ Չեմ հասկանում, ինչ ես դեր չարացել Գալստյանի դեմ։ Որովհետև ինքը երկկողմանի խաղ է խաղում, ինձ ուրիշ բան ասում, Տիգրանին ուրիշ։ Հիմա էլ երբ Տիգրանը գնաց ուրիշ դպրոց, էլ ինչ ա ուզում ինձանից։ Քեզանից ոչինչ։ Մի փորձիր քո խնդիրների մեջ մեղավորներ մանգալ։ Ոչ ոք մեղավոր չի, եթե քո մոտ ինչ-որ մի բան չի ստացում։ Մեղավորը միայն դու ես, դու։ Մի խոսքով, հիասթափված եմ, Մարինա։ Ես իմ աղջկան չեմ ճանաչում։ Ես էլ եմ հիասթափված, որ… Լռիր, ոչինչ մի ասա։ Լավ կանես, ամեն ինչի մասին մտածես, նոր արտահայտվես։ Ու Գալստյանից միջև ներողություն չխնդրես, ինձ հետ ոչ մի բառ չփոխանակես։ Ես գիտեի, որ էսպես է լինելու, գիտեի, որ մեզ երկուսից կկռվեցնի։ Տեսար, որ ասում էի։ Thank you.
can bring. I've always needed something. Ինչի ահում ինչես կան բարդ, միակ մարդը, որ միշտ ինձ հասկացել է պապանը, իսկ հիմա ինքն էլ այն հետ միջում, և ում պատճառով նորից էդ գալստյանի։ Մար սպասիմ, հա։ Չես պատկերացնի քեզ ոնց էի կարոտել։ Մար կյանքս ինչ ես լացում։ Մար անկեղս քեզ շատ էի կարոտել ու իրոք ես պային շատ շատան ես պասիմ, հա։ Դիկ ես ընգր մենակ է։ Ես ես կես սիրում եմ։ Ոչ ինչ մի ասո, Տիգրան։ Մար, եթե ես անգամ չխոսեմ էլ, աչքերս կխոսեմ, մար սիրտս կխոսեմ, ձերքերս կասեմ, որ ես կես սիրում եմ, կյանք։ Բա ինչ ես կես ստացվեց։ Չգիտեմ, խնդրում եմ էլ այդ հարցը մի տուր, լավ, արի իրա չտանջենք ուղղակի։ Մենակ մի բան հիշի, լավ, որ ես կես շատ եմ սիրում ու առանց կես ես չկամ, մար։ Չգիտեմ ինչով երդնեմ, որ ես քեզ սիրում եմ, մար, ես հունս էի կորցրել, հասկանում ես, ես հանգիշտ չունեի։ Ես էլ Տիգրան։ Ես քեզ չեմ սիրում, ես քեզ ուղղակի պաշտում եմ։ Այնքան դատարկ էր առանց քեզ։ Կյանքս ես քեզ սիրում եմ մարմնիս ամեն բջիջով։ Տիգրան, դպրոցում այնքան դատարկ առանց քեզ։ Խնդրում եմ հետ արի, հա։ Խնդրել պետք չի, դու մենակ ասա։ Մաշինվոմ պուտի ձալիան, Ադրես սուտված որև ադավից է, շտի սաղարամ ձալիան, Ակին դարում խողո չենքից հերտ է, Սվագարոմ մարվա պարեմ տետված, Ադամ խալ է ու ազրո հետ վետ բիտ, չում ադաս դելտի չեն ձատված.